Հարուշ Վարդանյան, արտակարգ իրավիճակի ժամանակ համատարած վարկային արձակուրդ չտրվեց վարկառուներին։ Դուք վերջին անգամ ԱԺ-ամբիոնից հայտարարեցիք, որ դեմ եք նման որոշումներին, մինչդեռ հեղափոխության օրերին հայտարարում եք, որ պետք է զրոյացնեն սպառողական ու գյուղատնտեսական ժամկետանց վարկերի բոլոր տույս ու բանկները։ Ձեր մոտեցումն այս հարցի վերաբերյալ ինչու է փոխվել։ Իմ մոտեցումը այդ հարցի վերաբերյալ բացարձակապես չի փոխվել։ Ես ուզում եմ ասել, որ 2018 թվականի հունիսին ամառը մենք ընդունեցինք օրենսդրական փոփոխություն, որով 13 միլիարդ դրամ ընդհանուր ծավալով քաղաքացիների տուժ տուգանքները ներվեցին և 125,000 վարկառուի վարկային պատմությունը մաքրվեց։ Եվ մենք մարդիկ այդ բեռից ազատվեցին, բայց դրանից հետո գիտեք հետաքրքիր բան տեղի ունեցավ, մենք երբ որ հետևում ենք վիճակագրությանը, մենք տեսանք, որ այս մեր քաղաքացիների մի մասը, մեծ մասը նորից շատ արագ էլի հայտնվում է տուշտուգանքների ներքո։ Եվ մենք հասկացանք, որ ուղղակի տուշտուգանքները ներելով մարդկանց ըստ էության ոչինչով չեն օգնում, որովհետև եթե ինքը այդ տուշտուգանքների տակ է, մի քիչ ավել, մի քիչ փակած, հետո նորից ընկնում է այդ տուշտուգանքների տակ, եւ մենք հասկացանք, որ այլ քաղաքականության մեջ որոշակի ներկություններ պետք է ամացնենք, եւ այդտեղ էր, որ մենք ստեղծեցինք այդ գյուղատնտեսական ծրագրերը, որտեղ մենք արտոնյալ պայմաններ էինք առաջարկում, բայց պայմանով, որպեսզի քաղաքացիները որոշակի ուսումնառության պրոցես անցնեն, այսինքն իրենց հմտությունները, գիտելիքները ավելացնեն, և որից հետո միայն կարողանան վարկավորվել, որպեսզի մենք հասկացանք, եթե մարդը հմտություն չունի, իրեն հիմա հատուշ տուգանքից ազատեցինք, 13 միլիարդը ազատել ենք, բայց մի քանի ամսվա ընթացքում այդ 13 միլիարդը նորից վերադարձավ այդ մարդկանց վրա, և 125,000 մարդու մենք ներողություն, վարկային պատմությունը մաքրեցին, և այդ ժամանակ հասկացանք, որ պետք է այս գաղափար, այդ ծրագիրը բան անել, լրացնել, որպեսզի մարդկանց աշխատանքային հմտություններն ավելանան, որպեսզի մարդը կարողանա տուշտուգանքի ներումից հետո նորից այդ տուշտուգանքները չհավաքել իր վրա, և դրա համար ստեղծեցինք Աշխատիր Հայաստան ծրագիրը, գյուղատնտեսական ծրագրեր և աշխատանքը խրախուսող այլ ծրագրեր, միկրոբիզնեսը ազատեցինք հարկերից և այլն, և այդպես շարունակ։ Իմիջայլոց ասեմ, որ այս ճգնաժամը հաշվի առնելով մենք հիմա պատրաստվում ենք ևս մեկ անգամ նմանատիպ օրենք ընդունենք, որով քաղաքացիների տուշտուգանքները զրոյացնելու հնարավորություն կստեղծվի, և ես ուզում եմ ասել, որ վարկային արձակուրդի հետ կապված ես ուրիշ բան եմ հայտարարել, բայց ոմանք նենգափոխում են այլ կերպ, ես արդեն ասել եմ, որ մինչև ազգային ժողովի ամբիոններից հնչող բացրագոչ հայտարարությունները արդեն կենտրոնական բանկի նախագահ, կառավարություն այդպիսի հարցով դիմել է բանկերին, և կարիք չկա, որ ազգային ժողովում ով վերակենում ասում է այնպիսի, երբ որ ազգային ժողովի պատգամավորները բոլոր առաջարկները ասենք ընդունենք իմի բեն, նախ մեկը մյուսին հակասում են, և երբեմն արվում են ընդդիմության կողմից առաջարկները, որոնք ուղղակի ես չեմ ուզում այդ առաջարկների էության մեջ նրբություններ կան, շատ բաց մեկնաբանել, որովհետև այս իմ կողմից այդպիսի մեկնաբանությունը արդեն տնտեսական ռիսկեր կառաջացնեն, բայց վարկային արձակուրդի հետ կապված այս պահի դրությամբ մեր գործողությունների արդյունքում Հայաստանում 3700 իրավաբանական անձի տրվել է վարկային արձակուրդ, այդ արձակուրդի վերակազմավորման ենթարկված գումարը կազմում է 11.5 միլիարդ դրամ, սա իրավաբանական անձանց մասով, այս պահի դրությամբ 190,000 ֆիզիկական անձի է տրվել վարկային արձակուրդ, 190,000 մարդու արդենից տրվել է վարկային արձակուրդ, հետաձգված մարումները կազմում են շուրջ 8 միլիարդ դրամ։ Ազգային ժողովի իմ հայտարարությունները բոլորովին ուրիշ բանի են վերաբերվել, և բոլորովին այլ կոնտեքստ են ունեցել,
Եվ դա կարծում եմ այս թվերը ձեզ ևս մեկ անգամ ցույց տվին, եւ մենք հիմա պատրաստում ենք ևս մեկ օրենքի նախագիծ վարկերի մասով տուշ տուգանքները ներելու մասով, որը առաջիկայում կընթանում է։ Եվ վարկային արձակուրդները 190,000 մարդու տրվել է, եւ այդ պրոցեսը համոզված եմ կշարունակվի։